քիչ առաջ եւս ասուլիս էր տալիս Նիկոլ Փաշինյանը եւ նորից շեշտադրումը արվեց այդ մասին, ընտրություններից հետո նա անընդհատ խոսում է այն մասին, որ այնինչ ինքը անում է, այնինչ արվում է իշխանության կողմից, կալանավորումներ, հա, այսպես ձերբակալություններ, բերման ենթարկելու այս ամբողջ գործընթացը ինքը մեկնաբանում է այսպես. ժողովուրդը տվել է ինձ այդ մանդատը։ Այսինքն հիմա ինքը իր բոլոր բռնաճնշումները արդարացնում է ժողովրդի անվամբ։ Այս կուզենամ դուք սրան անդրադառնաք եւ մեր ժողովրդին բացատրենք, որ իրականում սա խայտարակ մի հանգամանք է, ժողովրդի անունը փաստորեն բռնապետը օգտագործում է իր հակահայկական քաղաքականությունը իրականացնելու համար։ Մենք այս փաստի հետ գործ ունենք։ Այս առնչությամբ ինչ կասեք դուք։ Համաշխարհային պատմության մեջ է միշտ այդպես էլ եղել, որ բոլոր բռնապետները հողում են անում ժողովրդին, ժողովրդի կամքին, ժողովուրդն է ինձ ուզում, դա ես չէի ուզում, ժողովուրդն էր ուզում, ժողովրդի վրա են հենվում իրենց այս կամ այն որոշումը կայացնելիս եւ Նիկոլ Փաշինյանը հենց դրա վառ օրինակներից է, որովհետեւ նախ Նիկոլ Փաշինյանը չունի ժողովրդի մեծամասնության մանդատը, դա խոսում են անգամ իր իսկ կազմակերպած նկարած թվերով ընտրության արդյունքները, նա չունի 50+1 տոկոս ձայները, էլ չեմ ասում ամբողջ Հայաստանի մասշտաբով, էլ չեմ ասում ընտրությունների մասնակցածների թվի հաշվարկով, նա դրա իրավունքը ուղղակի չունի, եւ երկրորդ, այսօրվա դրությամբ ընդդիմությունը շատ ավելի լեգիտիմ է, քան Նիկոլ Փաշինյանի իշխանությունը, որովհետև ընդդիմությունը այս բոլոր հանգամանքները վերոնիշյալ, որի մասին մենք խոսում ենք, բռնաճնշումներ եւ այլն, կարողացել է ունենալ ազգային ժողովում երբևէ այդքան շատ ներկայացվածություն, որ չուներ ընդդիմությունը, այսօրվա ընդդիմությունը ունի, իսկ Նիկոլ Փաշինյանի վարկանիշը ամեն ընտրությունից ընտրություն գնալով նվազում է եւ դա նրա վախերի մասին է խոսում եւ անգամ նույն ընտրությունների գիշերը, երբ որ դեռ հաշվարկները շարունակվում էին, դեռ չէին ավարտվել, նա հայտարարեց իր հաղթանակի մասին, դա իր վախի ցուցադրություններ եւ անմիջական ուղղորդում ԿԸՀ-ին, որ այլ տարբերակ դու չունես թվեր ցույց տալու, բացի այն, որ ես հաղթել եմ։ Սա այդ մասին է, բռնապետներին բնորոշ վարքագիծ է եւ Նիկոլ Փաշինյանը անգամ թվերով չունի ժողովրդի մեծամասնության քվեն եւ իրավունք չունի ժողովրդի անունից խոսելու առհասարակ իմ սեփական կարծիքով ժողովրդի անունից համապարփակ այսպես այդ կատեգորիան ժողովուրդը այսպես է ուզում, ժողովուրդը այնպես է ուզում, դա պոպուլիստական այսպես խոսույթ է, հստակ քաղաքականության մեջ չկա նման կատեգորիա, ասես ժողովուրդ, կան հստակ ընտրություններ, կան հստակ հաշվարկներ, կան տարբեր գերատեսչություններ, որոնք որ պատասխանատու են տարբեր ոլորտների համար։ Մենք կարող ենք հողում անել օրինակ նախարարության ինչ որ հայտարարության, ինչ որ տարբեր վիճակագրությունների, բայց ոչ ժողովրդի, ընդհանուր ժողովրդի անունից խոսելուն, սա, ինչպես նշեցի, պոպուլիստական է եւ ավելին Նիկոլ Փաշինյանը նորից եւ կրկին իրավունք չունի ժողովրդի անունից խոսելու, որովհետեւ նա չունի ժողովրդի մեծամասնության քվեն։